Ողջույնի մեջի հարգարժան բաժանորդներ եւ պատահական այցելուներ։ Այս դասի նյութը լինելու են մանկական այս ժիլետները, որոնք գործված են հացենու տերևներ նախշով, ասինովայ լիստիա, եւ զարդարված ուլունքներով, բացի այս մի նմուշից, որի վրա ուլունքների շարքում ես գործել եմ պոպկորնի գնդիկներ։ Առաջին հայացքից ժիլետները բոլորն իրար նման են գործված, բայց դա միայն առաջին հայացքից, ինչպես սիրում եմ ասել։ Այս չորս նմուշն իհարկե հիմնականում նույն ձևով էլ գործված են, բացի այդ պահից, որ այստեղ ուլունքները բացակայում են, բայց տեխնիկան գործելու բոլոր չորսի դեպքում էլ նույնն է։ Այսպիսի ժիլետների նվիրված հոլովակ ես արդեն ունեմ իմ էջում, հոլովակներ ես կասեի, եւ հայերեն, եւ ռուսերեն։ Իհարկե ոչ այս նախշով, բայց սկզբունքը նույնն է գործելու։ Այս ժիլետները գործվում են մեկ կտորով, եւ այստեղ չկան կարեր, ոչ մի տեղ դուք կար չեք տեսնի։ Գործվում է երկու դոշը եւ թիկունքը միասին, մինչեւ թևատակ։ Թևատակին հասնելիս ես առանձնացնում եմ դոշերի հատերը, իսկ թիկունքը շարունակում եմ գործել արդեն երկու թարս երկու շիտակ ռեզինով, բարձրանում եմ վեր, այստեղ օձիքի հատերը կտրում, փակում, հա, ու թեքվում առաջ, գործում ես երկու հատվածը դոշի, և աշխատանքն ամբողջացնում ահա այս մասում։ Այստեղ կար չկա, հատերն ուղակի մեկը մյուսի միջով անցկացրել եմ, կցագործել, այսպես ասած, ոչ մի տեղ ասեղ կիրառված չէ։ Շատ որ փնտրեք, մի կերպ կարող եք գտնեք աշխատանքի ավարտը որտեղ է, հա, այստեղ։ Միայն պրոֆեսիոնալ աչքը դա կնկատի։ Իսկ ահա այս երկու նմուշը տարբերվում են մյուսներից նրանով, որ հակառակ կողմում թիկունքի վրա ես շարունակել եմ գործել նախշը, ոչ թե ռեզին եմ գործել, ինչպես այս մյուս նմուշների վրա էր, այլ հենց այդպես տերևները բարձրացել են մինչև ուսագլուխ, ուսագլխում վրա էլ այստեղ օձիքը փակել եմ հատերը և իջել ներքև ընդ որում։ Այստեղ ավելացումներն արվել են վերջին շարքում, մի հատիկի միջից երկու հատ գործելով, իսկ այս երկու նմուշի վրա ես հենց վերևից սկսել եմ հատ-հատ ավելացնել այս շիտակ հատի կողքով, եւ այստեղից ավելացումներ եմ արել, ու արդյունքում լայնացել է այս դոշի մասը, միացնելուց այստեղ մի քանի հատիկի տարբերություններ տալիս, դա վերջին շարքում ավելացրել եմ, ու գտնում եմ, որ այս տարբերակով ավելի երևի թե ռացիոնալ է։ Հիմա մի երկու խոսք էլ ասեմ նախշի հաշվարկի հետ կապված։ Մենք գործելու ենք ահա այս նմուշը, դուք արդեն դասի ընթացքում կտեսնեք։ Մենք ունենք 9 տերև, ոնց ուզում եք վերցրեք, ուզում եք այս բուրգերը հաշվեք, այստեղ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, ուզում եք այս տերևները 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, սա տերևի կեսն է, մյուս կեսը ահա այստեղ է, փաստորեն, դրա համար միևնույն է, մենք ունենք 9 տերև, և այս առաջին շարքում, այս բուրգերի համար, մեզ հարկավոր է 9 հատ, 9 հատ սրանց համար և 5 հատ այս նոր ձևավորվող տերևի համար։ Բայց ես 9-ի փոխարեն վերցնում եմ 7-ը։ Ես ունեմ առանձին հոլովակ հենց այս նախշին նվիրված, և հայերեն, և ռուսերեն տարբերակով դրանք էլ կան իմ էջում,
Ընդեղ ես մանրամասն բացատրում եմ, ինչու եմ ես այդպես վարվում, այստեղ էլ մի երկու խոսքով ասեմ։ Սովորաբար ռեզինից հետո ես ավելացումներ եմ անում, որովհետև ռեզինը, եթե այդպես չենք անում, ինքը այսպես ալիքներ է տալիս, փոթ է կանգնում, հա, ոնց որ ասում ենք։ Իսկ ռեզինի իմաստը նրանում է, որ ինքը ձգի գործվածքը, որպեսզի տիրոջ վրա այդ հագուստը, գործվածքը չլողա, ներքևամասում գոնե, այսպես ավելի քիփ լինի։ Բայց հաճախ տեսնում ես, որ ռեզինն իր ֆունկցիան չի կատարում, եւ դա կապված է հենց դրա հետ, որ պետք է ռեզինից հետո ավելացումներ արվի։ Բայց որպեսզի ես մի կողմից այստեղ պիտի հենց առաջին շարքում այդ 9 հատիկը դառնում է 7 հատիկ, ստացվում է այստեղ ես պիտի 2 հատ այստեղից ու այստեղից պակասեցնեմ, հետո ինչ որ տեղից ռեզին ավելացնեմ, դրա համար ես ուղակի վերցնում եմ 7 հատ։ Այդ 7 հատը արդեն ընթացքում, երբ որ բարձրանում ենք վերև, սա ահա այս հատվածն է, հա, այս հատվածի վրա ինքը արդեն կդառնա 9 հատ։ Հենց առաջին ռեզինի շարքից հետո անմիջապես, քանի տերև ունենք, երկու այդքան անգամ հատերն ավելանում են, այսինքն այստեղ ունենք 9 տերև, 18 հատիկ հենց ռեզինից հետո կավելանա, ամեն տերևի հաշվարկով մեկական հատիկ կավելանա։ Ձեզ էլ խորհուրդ կտամ, այդպես վարվեք։ Նշանակում է, ես հիմա պետք է հաշվարկը այսպես վերցնեմ, 7 հատիկ սրա համար, 5 հատիկ սրա համար, 12 հատ, 12 հատ 9 տերևի դեպքում դա անում է 9 անգամ 12, 108, 6-ական էլ վերցնում եմ այս երիզի համար, 12 հատ, այդեղավ 120, և 1 հատ էլ վերցնում եմ, ահա այս մեջտեղից ձգվող հատիկի համար, ինչու, որովհետև այստեղ քանի որ մեր տերևը կիսվել է, մեզ այդ մեջտեղի հատիկից պետք է եւ այս կեսի համար, եւ այս կեսի համար։ Եթե ես կլոր գործեի, գործվածքը այսպես կլորանար, հա, ամբողջանար, բնականաբար այստեղ մի հատիկը բավարար է լինելու որպես կենտրոնական հատիկ, բայց քանի որ ինքը կիսվել է, ուրեմն մի հատիկ էս կեսին, մի հատիկ էդ կեսին, դրա համար հաշվարկը ստացվում է 121 հատ, և ընթացքում էլ ռեզինից հետո մեկական հատ էլ կավելացնեմ, ահա այս ձգվող գծի համար, դուք այդ ամենը կտեսնեք դասի ընթացքում։ Թերևս այսքանը որպես նախաբան, ես ձեզ ցանկանում եմ հաճելի դիտում, ասեմ, որ հոլովակը, դասը ես բաժանել եմ 2 մասի, որպիսի ձանձրալի չլինի հատկապես նրանց համար, ում այս նախշը քաչ ծանոթ է։ Երրորդ համարի ճաղերի վրա հավաքել եմ 121 հատ, հանում եմ ճաղի մեկը և սկսում գործել հատերը։ Առաջին շարքը գործելու ենք մի թարս, մի շիտակ, սկսում ենք թարս հատից։ Սովորաբար առաջինը չեն գործում, բայց միշտ ասում են, որպես առաջին շարք առաջին հատն էլ ենք գործում։ Թարս, շիտակ, թարս, շիտակ, թարս, շիտակ, մինչև շարքի ավարտը։ Հասնում եմ շարքի վերջին, թարս, շիտակ, թարս, շիտակ, թարս, շիտակ, թարս։ Ոնց որ սկսել ենք թարս հատիկով, այդպես թարս հատիկով էլ պետք է ավարտենք շարքը։ Այս պարագայում դա շատ կարևոր է, որովհետև սա սիմետրիկ գործվածք է, հա, սա նույն էս գործվածքի սկիզբն ու վերջն էր, այսինքն երկու դոշերն են ու սիմետրիկ պիտի լինի, այստեղ շիտակ հատ է, այստեղ շիտակ պիտի լինի, ու սա արդեն երկրորդ շարքն է, որ ես հիմա գործելու եմ, այդ երկրորդ շարքն է ստացվում շիտակ կողմը, ու բուն գործվածքը, բուն էֆեկտը սկսվում է հենց այս երկրորդ շարքից։ Առաջին հատիկը վերցնում ենք առանց գործելու,
Երկրորդ հատիկն են վերցնում առանց գործելու, բայց թելը բերում ենք առաջ, գործվածքի առջևում է թելը, հատիկը վերցնում ենք աջ ճաղի վրա, ու հիմա հաջորդ, երրորդ հատիկը, որը շիտակ հատիկ է, պետք է գործենք հետևյալ կերպ. Ճաղը ես անցկացնում եմ գործվածքի տակով հակառակ կողմ, հակառակ կողմից, տակից վերցնում եմ այս շիտակ հատիկը, պտտեցնում, նոր միայն գործում շիտակ. Թարսը սովորականի նման թարս են գործում. Շիտակ հատը էլի հակառակ կողմից վերցնում եմ, պտտեցնում ես կողմ ու գործում շիտակ. Թարսը թարս, շիտակն էլ շիտակ, բայց մի փոքր յուրօրինակ տեխնիկայով. Այս ռեզինի հետ կապված ես ունեմ առանձին հոլովակ, որը հենց միայն այս ռեզինին է նվիրված. Ցանկության դեպքում կարող եք օգտվել նաև այդ հոլովակից. Եվ հայերեն տարբերակով և ռուսերեն տարբերակով իմ էջում կատեղադրված. Թարս, շիտակ, կարծում եմ ամեն ինչ հասկանալի է, այսպես պիտի գործենք մինչև շարքի ավարտը. Հասնում եմ շարքի ավարտին, թարս, վերջին շիտակ հատիկն է, որ այսպես ենք գործում. Այս նախավերջին հատիկն է, և ոնց որ շարքի սկզբում երկրորդ հատիկը վերցրեցինք, նույն ձևով սա ենք վերցնում, թելը առջևում, հատը վերցնում ենք առանց գործելու, իսկ վերջին հատիկը դեպի մեզ. Հիմնական անելիքը սա էր, հաջորդ շարքերը գործում ենք ուղակի շիտակ հատեր. Առաջին հատը առանց գործելու վերցնեմ, երկրորդը այդ թարս կողմի չգործած հատն է, որը շիտակ կողմում այս էֆեկտն է ապահովում, այսինքն մենք հիմա գործում ենք շիտակ շարքը. Մնացած հատերը բոլորը գործում եմ շիտակ. Այս շիտակ հատերը հետին պատից են վերցնում, ահա այստեղից, թարս հատերը առջևի պատից. Շարքի սկզբի երկրորդ և վերջից նախավերջին հատիկը թարս կողմում չենք գործում, միայն շիտակ կողմից է գործվելու. Այսպես շիտակ գործելով հասնեմ շարքի ավարտին. Այս շարքն էլ եմ ավարտում. Սա այն շիտակ հատիկն է, որ միայն շիտակ կողմից ենք գործում, և վերջին եզրային հատը. Հաջորդ շարքն էլի գործելու եմ շիտակ հատեր. Այստեղ մի փոքր պահի վրա եմ ուզում կանգ առնել. Այս թարս ու շիտակ հատերից հետո, երբ մենք սկսում ենք գործել շիտակ հատեր, շիտակ կողմից, շիտակ կողմում այստեղ մի հատ գեղեցիկ գիծ է առաջանում, որը բացակայում է թարս կողմում. Թարս կողմում այս թարս ու շիտակ հատերի վրա ուղղակի հայտնվում են այս թարս հատերը,
Իսկ ուշադիր նայելու դեպքում նկատում ենք, որ այստեղ այդ գիծն ավելի արտահայտված է, ինչը ցանկալի է, որ լինի հենց շիտակ կողմի վրա։ Բարակ թելով գործելու դեպքում հնարավոր է, որ մեր մոտ ցանկություն առաջանա այս թարս ու շիտակը, որ մենք գործեցինք ընդհանրապես երկու շարք, այն հիմնական հիմնային շարքը եւ բազային այդ շարքը եւ երկրորդ այդ յուրօրինակ տեխնիկայով գործող շարքը, հնարավոր է կարելի է գործել եւս մի շարք թարս ու շիտակ, որպեսզի այս զոլը մի քիչ ավելի բարձր ստացվի։ Ու այդ դեպքում, որպեսզի այս էֆեկտը մենք էլի ապահովենք շիտակ կողմից, արժի, որ այս առաջին հատիկը, որ մենք հենց այն բազային շարքում գործեցինք թարս, գործենք շիտակ, որպեսզի մեր շիտակ կողմը արդեն սա չի լինի, եթե մենք երեք շարք գործենք, շիտակ կողմը սա չի լինի, սա կլինի, ու որպեսզի մենք այս գիծը ունենանք շիտակ կողմի վրա։ Կարծում եմ հասկացաք, ինչ էի ուզում ասած լինել։ Ամեն դեպքում դա գործելու ընթացքում կզգա, կպատկերացնեք։ Հիմա հաջորդ շարքը, էլի առաջինը վերցնում ենք, երկրորդն էլ ենք վերցնում, հիշում եք, թելը առջևում է, երկրորդ հատիկը ուղակի տեղափոխում ենք աջ ճաղի վրա, երրորդը նոր միայն գործում շիտակ, ոնց որ շարքի բոլոր հատերն են գործելու մինչև վերջին երկու հատիկը, որոնցից էլի նախավերջինը կվերցնենք, վերջինն էլ թարս կգործենք։ Կամաց-կամաց գործը հեշտանում է, արագանում է, գործվածքը բարձրանում է, արդեն բռնելն էլ է հեշտ լինում, ճաղի վրա այսպես առաջ հրելն էլ է հեշտանում։ Ու այսպես մինչև շարքի ավարտը։ Այս շարքն էլ է ավարտվում։ Ահա նախավերջին հատիկը առանց գործելու վերցրեցինք, վերջինը դեպի մեզ թարս։ Շրջում ենք գործվածքը, շարունակում գործել շիտակ հատեր նույն սկզբունքով։ Առաջինը վերցնում ենք առանց գործելու, երկրորդը գործում ենք, այ տեսեք, այս երկրորդը թեպետ մենք գործում ենք շիտակ հատ, բայց գործելու ենք ոչ թե այս հետին պատից, այլ առջևի պատից ենք վերցնելու, որովհետև նախորդ շարքում, քանի որ ինքը չի գործվել, այդ հատի դիրքը մի փոքր տարբերվում է մնացած հատերի դիրքից։ Մնացածն արդեն կողմով։ Շիտակ կողմի վրա առաջացել է երկու ալիք ու արդեն ժամանակն է գործել օղակը։ Ցույց տամ, ինչպես եմ այն գործում։ Գործում եմ շիտակ կողմից։ Երեք հատ գործելուց հետո ճաղի վրա թել եմ գցում։ Հաջորդ երկու հատիկը պիտի գործեմ միասին, բայց գործելուց առաջ փոխում եմ այս հատերի դիրքը, որպեսզի գեղեցիկ ստացվի գործվածքը, շատ չպտտվեն այդ երկու հատերը։ Ահա, երկու հատ միասին գործելուց հետո մնացած հատերը սովորականի նման շարունակում եմ գործել շիտակ։ Հակառակ կողմից այս ավելացրած հատը սովորականի նման գործում եմ, իսկ այ հաջորդ շիտակ կողմից երրորդ անգամ այս հատը գործելուց, հա, եթե սա հաշվենք առաջինը, թարս կողմից երկրորդ անգամ, երրորդ անգամ գործելիս այս հատը պտտեցնում եմ։ Թարս կողմն է ու սա այդ օղակի հատիկն է, ցույց տամ, ինչպես ենք գործում թարս կողմից։ Սովորականի նման գործում ենք շիտակ, սա էլ շիտակ, սա առանց գործելու վերցրեցինք, սա դեպի մեզ, եւ ահա շիտակ կողմից ինչպես ենք վարվում այդ օղակի հատիկի հետ։ Կարելի է սովորականի նման գործել շիտակ, շատերը հենց այդպես էլ վարվում են, բայց ես այդ օղակի հատիկը, այդ ավելացված թել գցած հատիկը
Այստեղ գործում եմ այսպես պտտեցնելով, ոչ թե այս ձևով եմ վերցնում, այլ այստեղից եմ վերցնում ու հատը ստացվում է, պտտվում է ու մի փոքր ավելի նուրբ է ստացվում այդ անցքը, եթե ոչ հակառակ դեպքում ընթացքում կարող է լայնանալ ու տեսքից ընկնել։ Ես էլ ասցի ցույց տամ էլի։ Փոքրիկ նյուանսներ են, որոնք գեղեցկացնում են աշխատանքը, դարձնում ավելի պրոֆեսիոնալ։ Շարունակում են գործել ռեզինը։ Հիմա թար շարք եմ գործելու, իսկ հաջորդ շիտակ շարքից արդեն գործելու եմ նախշը։ Նախշի և երիզի միջև, ահա նախշը և երիզը, թարս կողմից շիտակ հատ է բարձրանում։ Այս շիտակ հատը, այս մի հատիկը, ահա սա, հաշվարկի մեջ չի մտնում, այդ 121 հատի մեջ։ Ես այդ հատիկը ավելացնում եմ այստեղ ռեզինից հետո ու դա հարմար է անել թարս կողմից։ Հիմա ես ցույց կտամ, ինչպես եմ դա անում։ Երիզի համար նախատեսել եմ 5 հատիկ, 6 հատիկ, ներողություն, 2, 3, 4, 5, 6, 2, 4, 6. Այս 6 հատիկից հետո, հենց այս ձգվող թելից հատ եմ բարձրացնում, ահա, և գործում եմ շիտակ, այդ հատը պետք է շիտակ կողմից թարս լինի, այս շարքն էլ գործում եմ շիտակ հատեր, սա դեր ռեզինի շարքն է, նոր միայն հաջորդ շիտակ կողմից կսկսվի նախշը, այսպիսի մի հատիկ էլ ավելացնելու եմ, ահա այս կողմից, 6 հատիկից առաջ, ցույց կտամ, շարքի վերջում էլ ցույց տամ այդ ավելացումը, 6 հատիկ երիզի համար, ձգում ենք այդտեղից անցնող թելը և գործում շիտակ հատիկ, ու մեր ավելացումն ապահովված է։ Այս հատիկը վերցնում ենք ինչպես միշտ թարս կողմից և վերջինը դեպի մեզ։ Շիտակ շարք եմ գործելու, այստեղից անցում եմ կատարում նախշին։ Տեսնում ենք, ունեմ 5 ալիք, 1, 2, 3, 4, 5 և հակառակ կողմից 1, 2, 3, 4, 5. Ավելի փոքր չափսի վրա այդ ալիքներն ավելի քիչ են, 3-ը շիտակ կողմից, 3-ն էլ թարս կողմից, ինչը ճիշտ է, նորմալ։ Շիտակ շարքը նախշը արդեն գործելու եմ կլոր ճաղով, կլոր ճաղերի վրա սովորաբար գիտեք, բացակայում է նշումը, թե որ համարն է, մեծամասամբ բացակայում են, կան լավ ավելի որակով ճաղեր, որոնց վրա անպայման կա այդ նշումը, բայց ես էստեղ ունեմ չափի, չհատուկ ճաղերի համար, որի վրա անցքեր է արված ու դիմացը նշված ճաղի համարը, ահա սա երրորդ համարի անցքն է, ճաղն անցնում է, ահա 2.75-ի միջով այլևս չի անցնում, եթե չկա այսպիսի չափի, կարելի է պարզապես այսպես շոշափելով երկու ճաղերը, երկար և կլոր ճաղից ծայրեր այսպես շոշափել, փորձել զգալ, մեկ-մեկ խապուսի կարող է լինել, բայց դե ինչ արած, եթե չլինի, դե ինչ, անցանք նախշին, մեկ, 2, 3, 4, 5, 6, ահա այս ավելացված հատիկը շիտակ կողմից շիտակ եմ գործում, որից հետո արդեն սկսվում է նախշը, առաջին հատիկը գործում եմ շիտակ, ավելացում եմ անում և գործում
Ավելացումը ես կողմից ես ձևով եմ անելու։ Եվ գործում երկու թարս հատիկ, որից հետո գործում եմ այդ բուրգը։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 2 թարս հատիկ, այս ավելացումը ես կողմից եմ անում, գործում եմ շիտակ հատիկը, տերևի միջով անցնող այդ շիտակ հատիկն է։ Ահա այս հատիկն է, որի երկու կողմերից ավելացում է արվում 4 շարք անընդմեջ, 4 շիտակ շարքում երկու կողմից ավելացում ենք անելու։ Մեկը արեցի, այս մեկն արդեն այս կողմից եմ անում։ 1, 2 թարս, էլի բուրգի 7 հատիկը, 6, 7, 2 թարս, ավելացումն ես կողմից, շիտակ հատիկ, ես կողմից ավելացումը, 2 թարս հատիկը ու բուրգի 7 հատիկը, 4, 5, 6, 7, 2 թարս, ավելացում, շիտակ հատ, ավելացում, 2 թարս, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 2 թարս, ավելացումը, եթե սովոր չեք այդպես ավելացնելու, արեք այնպես, ինչպես սովոր եք, դա այդքան նկատելի չէ, պարզապես ես սիմետրիան ցանկանում եմ պահած լինել գործելու ընթացքում։ 2 թարսը գործեցինք ու 7 շիտակ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 2 թարս ու այդպես ավարտեմ շարքը։ Ավելացված հատիկն է 2 թարսը, 2, 4, 5, 6, 7, վերջին բուրգը, 2 թարս հատիկը, մի ավելացումը, մի շիտակ հատիկը, այս թարս հատիկը, որ միշտ թարս են գործում շիտակից, շիտակ կողմից, և այս 6 հատիկը երիզի, 3, 4, 5, 6. Նրանք, ովքեր սխեմայից օգտվելով են գործելու, նորից հիշեցնեմ, որ այս 7 հատիկի փոխարեն սխեմայում տրված է 9 հատիկ, ես ընդեղ այդ հոլովակում մանրամասն բացատրում եմ, թե ինչու կոնկրետ արդեն գործվածքի վրա այդ 9 հատիկի փոխարեն ես ի սկզբանե վերցնում եմ 7 հատիկ, որպեսի էլ այդ կրճատումները չանեմ, այդ կրճատումները կսկսվեն հաջորդ շիտակ շարքից։ Ընթացքում էլի կանրադառնամ այդ պահի վրա, հասկանալի կլնի ասելիքս։ Թարս շարքն եմ գործում, 3, 4, 5, 6, երիզի 6 հատիկն է, ու այս ավելացված հատիկը, որ թարս կողմից շիտակ բարձրանում է, այս հատիկը թարս կողմից մենք չենք վերցնում, չենք գործում, ավելի ճիշտ գործում ենք, ահա այսպես, այս տակի շարքի հատիկն ենք վերցնում ու գործում, ու ըստեյության ստացվում է, որ մենք այս հատիկը չենք գործում, ինքը մի շարքում գործվում է, մի շարքում չի գործում, ինչի հաշվին այդպես ձիք է լինում այդ հատիկը և ռեզինը չի թուլանում, դա այդ նպատակով է արվում, հիմա արդեն նախշի հատերն եմ գործում, շիտակ, շիտակ, տերևի այդ մեջտեղի հատիկն է, կողքի ավելացումը, 2 թարս հատիկն է, ահա այս հատիկն է, բուրգերի կողքով անցնող, ու այս առաջին կեսը ես բուրգ եմ անվանում, բայց դրանք իրականում այս տերևների գլխիկներն են, այսպես տերևների կողքով այդ 2 թարս հատիկն անընդմեջ անցնում է ողջ գործվածքի բարձրությամբ, ու թարս կողմից դրանք շիտակ են գործում բնականաբար, հետո արդեն տերևի 5 հատիկը,
Ու էլի այդ երկու հատիկը։ Ներողություն, այստեղ ոչ թե տերևի 5 հատիկներ, այլ բուրգներ դեռ 7 հատիկով, տերևի 5 հատիկ, 3 հատիկ, ահա սրանք են 1, 2, 3 և այս 2 թարս հատիկը շիտակ կողմից 1, 2, 3, 4, 5, 6, 7, բուրգի 7 հատիկը, 2 միջանկյալ թարս հատիկը, ավելացումը, տերևի մեջ տեղի հատիկը, մյուս ավելացումը, էլի 2 թարս հատիկ, ես արդեն անգիր գիտեմ նախշը ու ինձ պետք չի նայել գծագրին, բայց դուք հանգիստ կարող եք օգտագործել, օգտվել գծագրից, եթե սա ձեզ համար նորություն է. Ինքը շատ տարածված նախշ է, շատ հեշտ գործվող, հաստատ չեք շփոթի. Այստեղ որ ուզենաք էլ ինչ-որ ուրիշ ձևով գործել, չի ստացվելու, թարս հատիկը, թարս են գործում, շիտակը, շիտակը, հա, սրանք թարս հատեր են, այսպես թե այնպես պիտի թարս գործենք, կարևորը, որ առաջին շարքում չսխալվենք, սրանք շիտակ են, շիտակ են գործում, այս ավելացումները արդեն հիշում ենք, որ սրանք տերևի այդ անցքերն են, և բնականաբար պիտի գործենք դեպի մեզ, էլի, 7 հատիկ բուրգի հատերը, երկու թարս հատը շիտակ կողմում, որ թարս կողմում էլ շիտակ տեսք ունեն, ահա դրանք էլի երկուսը ու 7 հատ բուրգի, 3, 4, 5, 6, 7 ու այդպես մինչև շարքի ավարտը, 7-րդ շիտակը, 2, ու շիտակը ես նկատի ունեի ես կողմից, 2 շիտակը թարս կողմից, ես ավելացված հատիկը տերևի, մեջտեղի ձգվող հատը և են մի հատիկը, որ պիտի շիտակ բարձրանա թարս կողմից, էլի ցույց տամ, ոչ թե այստեղից կվերցնենք, այլ նախորդ շարքի հատը կվերցնենք ու կգործենք շիտակ. Երիզի 6 հատիկը, որից 4-ը շիտակ, 5-րդը առանց գործելու, 6-րդը թարս. Շրջվեցինք շիտակ կողմ, կամաց-կամաց կուրվագծվի մեր նախշը, առայժմ շատ բան չի երևում, շարունակեմ ուղակի գործել անգիր. 3, 4, 5, 6, այս մեկը դեպի ինձ, չենք մոռանում, տերևի մեջ տեղով ձգվող հատիկը, որի կողքից էլի ավելացում պիտի արվի, այս հատիկը, որ նախորդ շարքում ավելացվել էր, ինքը դարել է սովորական հատ, գործում ենք, այս 2 հատիկը կողքով ձգվող թարս, ու հիմա արդեն սկսած այս շարքից, բուրգի հատերը պետք է 2 կողմից կրճատենք, այսինքն գործում ենք միասին, 1, 2, 3, 4, ու ես 2-ն էլ իրար հետ գործում եմ, դառնում է 5-ը, այսինքն 7-ն էր, դարձավ 5-ը, եթե օրիգինալ նախշով գործեինք, 9-ը սկզբում կլիներ 9-ը, հետո հենց առաջին ռեզինի շար, հետո ռեզինից հետո կդառնար այդ 9-ը 7, հիմա այս 7-ը դարձավ 5, հաջորդ շարքում կլինի 3, դրա հաջորդ շիտակում այդ 3-ը կգործենք միասին, հիմա դեռ գործում ենք այս վերջին 2 հատը, դիրքը փոխում ենք անպայման, և քանի որ ես դիրքը փոխում եմ, ես այս կողմից եմ վերցնում թելը, եթե ձեզ համար դժվար է, դուք կարող եք ոնց որ սովորեք այսպես գործել, ես ոնց որ ավելացումն էի այդպես ավելացնում, որպեսզի պահեմ սիմետրիան, նույնն էլ այստեղից կրճատելուց եմ այդ ձևով գործում,
որպիսի այդ անցնող գիծը գեղեցիկ դիրքավորվի։ Հիմա չի երևում, ընթացքում ցույց կտամ։ Այս երկուսը իրենց համար երկու հատ միշտ պահպանվում է։ Սա ավել գործեցինք, ավելացված հատիկն է, ավելացում արեցինք այս դիրքով եմ անում, մեջտեղի հատիկը, եւս մի ավելացում, մյուս հատիկը, երկու թարս հատիկը։ Հասանք բուրգին, կրճատում։ Երկուս, երեք, չորս, երկուսն իրար հետ, հինգ, երկու թարս, մի շիտակ, մի ավելացում, տերևի մեջտեղի հատիկն է, ևս մի ավելացում, երկու թարս, ու էլի հասանք բուրգին, վերջին բուրգը շարքում, երկրորդ շիտակ շարքն է, երիզի ու նախշի միջև թարս հատիկը և երիզի վեց հատիկը, որոնցից հինգը շիտակ, վերջինը թարս, շրջվում ենք, թարս կողմից առանց գործելու վերցրինք երկու հատն այլ, երորդը, չորորդը, հինգը, վեցը շիտակ, սա այն առանձին հատիկն է, եթե չեք հիշի, մի հատ ցուցիչ կախեք, այս մեկը շիտակ, տերևի հատիկն է, սա էլ շիտակ, այս էլ, նշնու նկատի ունեմ շիտակ կողմից շիտակ, թարս կողմից թարս, դա տերևի երեք հատիկներն են, որ նախորդ շարքում երկուսն էին, դառան երեքը, հաջորդ շարքում չորսը, հինգը, պես կավելանան։ Բուրգի հինգ հատիկը թարս գործում ենք դեպի մեզ։ Դրանց տերևների միջև ձգվող այդ երկու հատիկը ու տերևի հատիկը իրենց ավելացումներով տերևների այդ հատերն են արդեն ավելացած։ Ու ահա տեսեք, այս բուրգի հատիկը, որ ես վերջում հակառակ կողմից էի վերցնում, հիմա այստեղ էլ պիտի հակառակ գործեմ, չնկատեցիք երևի, հիմա մյուս բուրգի վրա ցույց կտամ, այստեղ շիտակ կողմից սա բուրգի առաջին հատիկն է, սովորականի նման եմ վերցնում, բայց այ բուրգի վերջին հատիկը շիտակ կողմից, ահա սա է, սա վերցնում եմ արդեն, այ ես կողմից, ոչ թե ես կողմից եմ վերցնում, որպիսի ինքը ճիշտ դիրքավորվի շիտակ կողմից և գեղեցիկ նայվի գործվածքի վրա։ Դուք էլ փորձեք, եթե չստացվի ոչ մի սարսափելի բան, արեք ձեր իմացած ձևով։ Ու այսպես ավարտում ենք շարքը։ Հաջորդ շիտակ շարքի վերջնամասն եմ ցույց տալիս, վերջին երկու բուրգի վրա ցույց տամ, ինչ ենք անում։ Նույն ձևի էլի, կրճատում ենք երկուսը, երկուսն էլ ես կողմից, արդեն մնաց երեք հատ բուրգի վրա, երկու թարս հատիկը տերևների միջև, նոր ձևավորվող տերևը, ավելացումը, մեջտեղի հատիկը, ավելացումը,
Շիտակ երկու հատիկ ու լետ շավիղը թարս եւ վերջին բուրգը շարքում կրճատում մեջտեղի հատիկը մի կրճատում էլ այս կողմից երկու թարս հատիկ ու տերևի կեսը Այստեղ երկու շիտակ հատ ավելացում մեջտեղի հատիկն է տերևի թարս հատիկը երիզի ու նախշի միջև եւ երիզի հատերը Այստեղ թարս շարքի սկզբում այս առաջին շիտակ հատիկից հետո ավելացում եի արել։ Եթե դուք ինձ հետ զուգահեռ գործում եք, արդեն կպատկերացնեք ինչ է տեղի ունենում։ Կամաց կամաց տերևը մեծանում է, իսկ սրանք այս երկու կողմից ամբողջական տերևի երկու կեսն է։ Մի կեսը այս կողմում, մի կեսը այս կողմում։ Այս կողմում շիտակ հատիկից հետո ենք ավելացումն անում, շարքը ավարտելիս էլ ավելացում ենք անում ու գործում այդ շիտակ հատիկը։ Թարս կողմից էլ արդեն ըստ նախշի, թարսը թարս, շիտակը շիտակ։ Կարծում եմ էլ կարիք էլ չկա ցույց տալու։ Ամեն ինչ արդեն ասված է, ոչ մի նոր բան չկա։ Տերևի շիտակ հատերը դեպի մեզ, շիտակ նկատում եմ էլի շիտակ կողմից։ Բուրգի վերջին երեք հատիկը, այս մեկը այսպես, սա սովորականի նման, սա էլ նույնը, երկու հատիկը շավիղի, այդ մեջտեղից ձգվող, նոր առաջացող տերևի հատերն են, շավիղի երկու հատիկը, բուրգի երեք հատիկը, որոնցից այս մեկը այս դիրքից են վերցնում։ Ձեզ մոտ կարող է այդպես չլինել։ Ու այսպես կավարտենք այս շարքն էլ։ Միջայլոց այս ավելացումն էլ եմ այս կողմից վերցնում։ Շիտակ շարքն է, հիմա գործելու եմ այն շարքը, երբ այս տերևի գլխիկը փակվում է, այսինքն այս երեք հատիկը միասին են գործում, ահա այս շարքն է։ Այս շարքը, այս շարքը, այս շարքը, դրանք բոլորը նույն ձևով են գործում։ Շիտակ Ավելացում 1, 2, 3, 2 հատիկը ու հիմա այս 3 հատիկը փակելու ենք այնպես, որ այս մեջտեղի հատիկը հայտնվի այդ 2-ի վրա։ Այսինքն սկզբից կգործեմ առաջինը եւ երրորդը, իսկ մեջտեղի երկրորդ հատիկը վրայով կիջեցնեմ։ 2 թարս տերևի հատերը էլի երկու թարս եւ տերևի գլխիկը կամ առայժմ ես սրանք բուրգեր եմ անվանում այդ կես տերևները որտեղ դեռ մի քիչ դժվար է պատկերացնել որ սրանք ըստ էության տերևի վերնամասն է, երկու թարս, տերևի շիտակ հատերը ավելացումներով,
Էլի երկու թարս եւ այդ երեք կրճատումը մեջտեղին վերցնում եմ, առաջինը զգուշությամբ հանում, հագցնում էլի ձախ ճաղին, գործում այդ երկու հատիկը միասին եւ այս մեջտեղի հատիկը իջեցնում դրանց վրայով եւ այդպես մինչեւ շարքի ավարտը։ Շիտակ շարքն ավարտվեց, բուրգերը փակվել են, թարս կողմից ինչ ենք անում։ Գործել եմ 6 հատը երիզի, մի հատ հատիկը մեջտեղից անցնող եւ գործում եմ տերևի կեսը։ Էլի դեպի ինձ, այս երկուսը միշտ պիտի շիտակ գործենք թարս կողմից, սա այս մի հատիկը, սա այդ բուրգի մի հատիկն է, որը հիմա արդեն այս կողմից, թարս կողմից գործելու եմ շիտակ։ Մինչև հիմա այդ հատերը գործվում էին թարս դեպի մեզ, հիմա ավարտելուց հետո, այդ բուրգը փակելուց հետո թարս կողմից շիտակ են գործում, այս երկուսն էլ շիտակ ու ստացվում է 5 շիտակ հատ կող կողքի, որից հետո 1, 2, 3, 4, մեջտեղի հատիկը տերևի, եւս 4-ը այս կողմից, եղավ 9 հատիկ, ստացվում է 9 հատ դեպի մեզ են գործում, 5 հատ շիտակ, 1, 2, 3, 4, 5, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 5 շիտակ։ Սա է, էլ ուրիշ բան չկա այս թարս շարքում։ Բուրգերը փակելուց հետո թարս կողմից 9 թարս են գործում, 5 շիտակ։ Մինչև հիմա ըստ նախշի ենք գործում թարս կողմը, բայց ահա տեսեք այս շարքում, եթե ըստ նախշի գործենք, սա պիտի թարս գործենք, բայց սա էլ ենք շիտակ գործում։ Երկուական շիտակ հատերի հետ։ Ու այդպես կավարտենք շարքը։ Նախշի կես բարբերությունը գործեցինք, մյուս կեսը առանձնապես չի տարբերվում այս կեսից, արդեն գործված։ Մյուս կեսի ընթացքում մենք ստացվում է, որ ահա այս հատվածը մենք պիտի գործենք այս մասում ու ամբողջացնենք տերևը, բայց հիմա խոսքը դրա մասին չէ։ Այս նախշի, այս հացանու տերևներ կոչվող նախշի մեկ այլ վարիացիա էլ գոյություն ունի, որի էությունը կայանում է նրանում, որ երբ նախորդ շարքում փակվում է տերևը, ահա այստեղ տեսակ, փակվեց տերևը, հենց հաջորդ չիտակ շարքում բացվում է հաջորդ տերևը, ահա այսպես, հա, տեսեք, այստեղ տերևը փակվել է, կամ այստեղ, կամ այստեղ, որտեղ ուզում եք, տերևի գլխիկը ամբողջացավ ու բացվում է հաջորդ տերևը, պարզապես այդ նշածս տարբերակում հաջորդ տերևը բացվում է անմիջապես հաջորդ շիտակ շարքում և հայտնվում է նախորդ տերևի վրա, անմիջապես, առանց այս ինտերվալի։ Ու դրա հաշվին այս տերևները ստացվում են ավելի ուռուցիկ, բնականաբար, որովհետև այստեղ երկու շարք չի գործում, ինք ավելի կարճ և ուռուցիկ է ստացվում, իսկ մենք հիմա երկու շարք հենց այնպես գործելու ենք, մի հատ գնալու ենք, մի հատ գալու ենք, հենց այնպես նշանակում է, ոչինչ չենք անելու, ոչ ավելացում, ոչ պակասեցում, շիտակները շիտակ, թարսերը թարս գործում ենք, եւ շիտակ շարքից, եւ թարս շարքից։ Ու եթե մենք այս նախշի վրա ցանկանում ենք ինչ որ բան անել, ինչ որ բան նկատի ունեմ, եթե որոշել ենք ուլունքներ գործել, կամ եթե ուլունքներ չեն, պարզապես էս գտնիկներն են,
Ուրեմն դա անում ենք հենց այս շիտակ շարքի վրա։ Դե մենք ուլունքներ են գործելու ու ես հիմա ցույց տամ, թե ինչպես է դա արվում։ Ըստ էության կարող էր դա էլ չլինել, հա, ոչինչ չարվեր, պարզապես առանց ուլունքների կամ առանց այդ գնդիկների նախշը գործվեր։ Գործում ենք երիզի 6 հատիկը։ Մի թարս հատիկը։ Եվ հենց այս շիտակ հատիկի վրա պիտի հայտնվի ուլունքը։ Ես այս դեպքում բարալիկ հելունով վերցնում եմ ուլունքը, այնուհետև այս հատիկը անցկացնում ուլունքի միջով և այդ հատիկը գործելուց հետո շարունակում եմ գործել հատերը, ինչպես ասացի, շիտակը շիտակ, թարսը թարս։ Հաջորդ տերևը 1, 2, 3, 4, 5-րդ շիտակ հատիկի վրա կհայտնվի ուլունքը, անցկացրինք, կարող ենք հատը անցկացնել ճաղի վրա, հետո գործել, կարող ենք անմիջապես հելունի վրայից գործել ու անցկացնել աջ ճաղի վրա։ Սա 5-րդ շիտակ հատիկներ, 6, 7, 8, 9, ինչպես ասել էի, 9 շիտակ հատ կլինի այս կողմից էլ, 5 թարս հատ, 1, 2, 3, 4, 5, 1, 2, 3, 4, 5-րդ հատիկի վրա ուլունքը, ուլունքը ասեմ 6 միլիմետրանոց ուլունք է, ահա, այսպես կարող ենք գործել հելունով ու շարունակել մնացած հատերը գործել ու այսպես մինչև շարքի ավարտը։ Շարքն ավարտվեց ու մինչև վերջին տերևը զարդարված է ուլունքով։ Անցնում ենք թարս շարքին։ Թարս շարքի վրա, ինչպես ասացի, ոչինչ չկա, ոչ անելու, ոչ ցույց տալու, պարզապես մի երկու տերև գործեմ, նրանք ովքեր կնեղվեն, որպեսզի իրենց օգնություն լինի։ Այլի ես մեր հատիկը, այստեղ մի քիչ ձիք ենք գործում, որպեսի ուլունքը չփախնի հետ, այդեղ անցք չգոյանա, որ ուլունքը անցնի գործվածքի հակառակ կողմը։ Էլի մեր 5 շիտակ հատիկն էս կողմից և 9 թարս հատիկը։ Մեկ, երկուս, երեք, չորս, հինգ, մեկ, երկուս, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, իննա։ Այդ հանգստի շարքերն ավարտվեցին, հա, ինչպես ասացի, այդ երկու շարքում մենք ոչինչ չունենք անելու, նույնիսկ երրորդ նախ այդ ամենասկզբի շարքում, հա, այս վերջին երեք շարքից, երբ որ ընդամենը այս մի հատիկը թարս կողմից
Շիտակ էին գործում, էդ էր անելի, թե երեք շարքը շատ հանգիստ շարք էր, ոչ մի մտածելու, հիշելու բան չունենք, ու հիմա արդեն նորից մենք անցնում ենք նախշին, մենք պիտի գործենք երկրորդ պարբերության տերևները, սկիզբն ենք դնում այդ տերևների, այստեղ արդեն դրանք կլինեն ամբողջական, հենց սկզբից եւ այդ։ Առաջին պարբերության տերևները փակվում են, դրան զուգահեռ բացվում են երկրորդ պարբերության տերևները, այստեղ կես տերևով ենք սկսել, հիշում եք, իսկ այստեղ արդեն ամբողջական կլինի, ու այդ կես տերևներ պատճառը, որ մենք ունենալով 9 տերև օգտագործել ենք 10 ուլունք, ինչպես էս հատիկի դեպքում էր, այնպես էլ ուլունքի դեպքում, քանի որ տերևը կիսվել է, բնականաբար յուրաքանչյուր կեսին մեկական ուլունք էր հասնում։ Դե ինչ, շարունակում ենք։ Ասեմ, որ այս շարունակությունը շատ նման է արդեն առաջին շարքին, ռեզինից հետո գործվող։ Պարզապես մի քանի հատ այսպես բարբերությունը տեղաշարժվում է։ Մեր երիզի հատերը էս մի թարս հատիկը ու կես տերևի շիտակ հատերը 1, 2, 3, 4-րդն ու 5-րդը գործում ենք միասին, այնպես ինչպես բուրգերն էինք փակում։ Այսա հենց այդ բուրգն է առաջին շարքում ռեզինի։ Այստեղ էլի 2 հատիկ թարս են գործում, ինչպես անում էինք առաջին շարքում, եթե հիշում եք, թել են գցում, մի հատը շիտակ են գործում, էլի թել են գցում, 2-ը թարս, ահա, սա արդեն հենց նոր ծնունդ առնող տերևն է։ Եվ այստեղ էլի փակում ենք 2-ը միասին, ու վերջին 2 հատիկն էլ փակում ենք, էլի հատերի ուղությունը փոխելուց հետո ես այս դիրքով եմ գործում այդ 2 հատը, 1, 2, ավելացում, շիտակ հատ, ավելացում, 2 թարս հատը, ահա, տեսեք, այ որ ասում էի հաջորդ արդեն պարբերության մեջ այդ 7 հատիկը դառնում է 9, դրանք այդ 7 հատերն էին, որ առաջին շարքում մեզ մոտ 7-ն են, այստեղ 9, 2, 3, 4, 5, 6, այս 2-ն էլ իրար հետ, 7, եւ այդ 9 հատիկը դարձավ 7-ը, 2 թարս, ավելացում, շիտակ, ավելացում, 2 թարս, կրճատում, և 2 հատը լես կողմից ենք կրճատում։ Այս էտապում արդեն միայն շիտակ շարքերը ցույց կտամ։ 1, 2, 3-րդն ու 4-րդը միասին փակում ենք, 1, 2 թարս, մի հատ շիտակ, մի հատ ավելացում, մեջտեղի հատիկը ևս 1 ավելացում, մի հատ շիտակ, 2 թարս, 2-ը միասին, այդ 1, 2, 3, 4, 5, այս շարքում արդեն 7-ը դառնում է 5, էլի 2 թարս, մի հատ շիտակ, ավելացում, մեջտեղի հատիկը տերևի, ավելացում, մի հատ շիտակ, 2 թարս, այդ շավիղի 2 թարս հատերը, 1, 2, 3, 4, 5,
ու այդպես կավարտենք շարքը։ Հաջորդ ճիտակ շարքն եմ ցույց տալիս։ Սթարս հատիկը ու կես տերևը, որից մնաց արդեն երկու հատիկ։ Երկու թարս հատիկը շավիղի, նոր բացված տերևի հատերը, ավելացում մեջտեղից անցնող հատը, ևս մեկ ավելացում, շիտակ հատերը, շավիղը ու հաջորդ ամբողջական տերևն ենք փակում։ Նախորդ շարքում 5-ը եղավ, այս շարքում արդեն մնում է 3 հատ տերևից։ Էլի շավիղի 2 հատիկը, նոր բացվող տերևի հատերն են, ամեն շարքում դրանք ավելանում են, իսկ մյուսներն էլ արդեն փակվում են։ Ահա 1, 2, 3, հաջորդ չիտակ շարքում այս 3 հատից 1-ը կմնա։ Այ հիմա այս շիտակ շարքում մեր տերևները վերջապես կամբողջանան։ Այս կես տերևն է, այս 2 հատիկը միասին են գործում։ Գործում ենք այնպես, որ այս մեջտեղից անցնող այս հատիկը հայտնվի հենց սրա վրա, այսինքն ոչինչ անել պետք չի, հենց այսպես առանց դիրքը փոխելու փակում ենք։ Այնուհետև 2 թարս հատիկը ու հաջորդ ամբողջական տերևի շիտակ հատերը, ավելացում մեջտեղի հատիկն է, ևս մեկ ավելացում, շիտակ հատեր, շավիղի թարս հատիկը ու հասանք այս 3 հատիկին, որ հիմա էլի ոնց որ բուրգերն էինք փակում, առաջին ու երրորդը միասին, երկրորդ հատիկն իջեցնում վրայով։ Ոչինչ չի փոխվել, ոչ մի նոր բան չկա։ 2 հատիկը ու նոր բացվող տերևն է, ավելացումը, շիտակ հատը մեջտեղի, ևս մեկ ավելացում, շիտակ հատերը տերևի նորից էս կողմից, շավիղի թարս հատերը և մյուս տերևն ենք ամբողջացնում։ Շարքի ավարտին էլ ցույց տամ, ինչպես ենք փակում էս 2 հատիկը։ Այստեղ արդեն տեղափոխություն ենք անում, որպեսզի էս 1-ը հայտնվի վերևը, վրայից անցնի այս մեջտեղի հատիկը։ Ահա և ողջ շարքը և մեր ամբողջական տերևները։ Էլ ասելու բան չկա, հաջորդ թարս շարքի վրա հիշում ենք, գործելու ենք 9 թարս, 5 շիտակ, իսկ հաջորդ շիտակ շարքի վրա արդեն պիտի ուլունքը գործենք ես մեջ տեղում։ Մյուս թարս շարքն էլ էլի հանգստանալու շարքը կլինի, ու որից հետո արդեն կսկսվի նոր պարբերություն, ու նոր պարբերությունը սկսվելու այնպես, ինչպես առաջին շարքը։ Այստեղ ցույց տամ, ավելի տեսանելի լինի։ Ահա ավարտվում է տերևը, 3 են հանգստի շարքերից հետո սկսվում է նոր տերև, էլի մի հատ շիտակ հատ, ավելացում, 2 թարս ու սկսվում է փակվել այս տերևը։ Այսպես կգործենք մինչև թևատակ ու կհանդիպենք դասի երկրորդ հատվածում։